Nasıl Karabağ girdiysek. Tek millet, tek bayrak, tek vatan, tek devlet. Türk'ün yolu Zengezur'dan, Karabağ'dan geçti. Բարև ձեզ, եթերում իրական Թուրքիա նախագիծն է։ Հայոց ցեղասպանության 110-րդ տարելից տեղի ունենում այն, ինչը 10 տարի առաջ, անգամ նախորդ ապրիլի 24-ին չէինք էլ կարող պատկերացնել։ Հայաստանը, Հայաստանի գործող իշխանությունը, Նիկոլ Փաշինյանը փոխել է դիրքորոշումը հայոց ցեղասպանության հարցում։ Եվ սա կատարվածի ամենամեղմ ձևակերպումն է։ Իսկ ձևակերպումները հասնում են մինչև հայոց ցեղասպանության ուրացում եզրին։ Ինչպես սա եղավ, ինչու եղավ, եւ քանի դեռ Հայաստանի ներսում փորձում են համոզել, թե ուրացում չի եղել, Փաշինյանի հայտարարությունները մեջ բերելով թուրքական ճշտողականությունն աղաղակում է։ Հայերը հաստատեցին, որ թուրքերը ճիշտ էին, ցեղասպանություն չի եղել։ Մինչև բուն թողարկմանը անցնելը եւս մի դիտարկում, որն ապրիլի 24-ին ընթառաջանելն առավել տեղին է։ Փաշինյանի գործողությունները քննադատելու ցանկացած փորձ փաշինյանականները տեղավորում են Հայաստանում իշխանության համար պայքարի տրամաբանության մեջ։ Սխալները, ձախողումները ցույց տալուն արձագանքում են անհարկի եւ անտեղի մեկնաբանություններով, մնալով իշխանության համար պայքարի իրենց նեղ ընկալման մեջ։ Իրական Թուրքիա նախագիծն առաջարկում է այլ տրամաբանություն, այլ ընկալում։ Տեսնել Թուրքիան, ճանաչել Թուրքիան, տեսնել ոչ թե մակերեսային հայտարարությունները, այլ հասկանալ խորքային մտադրությունները, ապագայի նրանց ծրագիրը եւ մեր հայերի տեղն այդ ծրագրում։ Ընդ որում մենք չենք պնդում, թե Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորում չպետք է լինի։ Հարցն այն է, թե ինչ գնով, կամ Թուրքիայի ծրագրածն արդյոք կարգավորում է Հայաստանի հետ։ Գուցե կարգավորում, բայց ինչ ձևով։ Թե պետք է գնալ Թուրքիայի հետ կարգավորման, բայց ունենալ պլան B։ Ունի Հայաստանը պլան B, կամ արդյոք Հայաստանի քաղաքացիներին պատրաստում են նրան, ինչի առաջ կարող է պարզվել հայտնվեցինք ուրացման եւ ձախողումների շարունակվող այս շղթայի հետևանքով։ Դիտեք իրական Թուրքիա նախագծի այս թողարկմանը։ Ինչու մեկ դար անց Հայաստանի պետական դիրքորոշման փոփոխությունը եւ 110 տարվա ժխտողականության ամենավտանգավոր փուլը, որովհետեւ Թուրքիան հիմա հայոց ցեղասպանությունը ժխտում է մեջբերելով Փաշինյանին։ Soykırım diye bir şey yok diye Türkiye'yi haklı çıkaran çıkışı, hatta bir destek de Paşinyan'a meclis başkanından geldi. Ինչպես սկսեց Փաշինյանը ցեղասպանված ժողովրդի հայրենիքում ապրելու իրավունքից մինչև ցեղասպանության հետևանքների վերացում, չեմ վերացված ցեղասպանության հետևանքները։ Եվ ինչպես ավարտեց Հարարատին չնայելով, հայոց պատմության դասագիրքը փոխելով, պատմական եւ իրական Հայաստանը հակադրելով։ Մենք հայոց ցեղասպանության պատմությանն էլ պետք է վերադառնանք։ Ինչպես է այս ամենի արդյունքում հաղթում միայն պատմական եւ իրական Թուրքիան։ Փաշինյանın kafası yavaş yavaş yerine gelmeye başlıyor. Ինչու անգամ բոլոր զիջումներից հետո Թուրքիան չի բացում սահմանը եւ ինչու է Միրզոյանը ստիպված խնդրել, որ կատարեն պայմանավորվածությունները Փաշինյանի իշխանությունը պահելու համար։ We have the support, but nothing is unlimited. Եվ վերջում, ինչու թուրքերն իրագործեցին հայոց ցեղասպանությունը։ Եվ այսպես 110 տարվա ժխտողականություն, որի ամենավտանգավոր փուլը հիմա է, որովհետև հայոց ցեղասպանությունը Թուրքիան հիմա հերքում է այսպես. Paşinyan geçtiğimiz günlerde de böyle oldukça bu Ermeni soykırımıyla Փաշինյանը այդ հայոց ցեղասպանության մասին Թուրքիայի դեմ երկար տարիներ շարունակվող կեղտոտ պնդումների ուղղությամբ քայլ արեց, որը Հայաստանից բոլորովին չէինք կարող սպասել։ Հիմա արդեն հանդիպում կլինի։ Ինչ սպասենք։ Şimdi Ermenistan Başbakanı Paşinyan'ı ben Հայաստանի վարչապետ Փաշինյանը իր նախորդների համեմատ ավելի անկեղծ քաղաքականություն է վարում։ Օրինակ, երբ պարոն Էրդողանը հաղթեց ընտրություններում, Փաշինյանը մասնակցեց նրա երդմնակալության արարողությանը եւ պարոն Ալիևն էլ այնտեղ էր։ Փաշինյանի Թուրքիա գալն իմ կարծիքով արդեն իսկ նրա վարած անկեղծ քաղաքականության ցուցիչն է։ Եվ Փաշինյանն առաջինն է, որ ապացուցեց. Թուրքիան ճիշտ է, ցեղասպանություն կոչվածը չի եղել։ Եվ Փաշինյանին այդ հարցում օգնեց Հայաստանի ազգային ժողովի նախագահը։ Hani bir ilkti, soykırım diye bir şey yok diye Türkiye'yi haklı çıkaran çıkışı, hatta bir destek de Paşinyan'a meclis başkanından geldi. Սա 6 ամիս առաջ էր, սեպտեմբերին, Նյու Յորքում Փաշինյանի եւ Էրդողանի հանդիպումից ժամեր առաջ, Փաշինյանի պաշտոնավարման 6-րդ տարում։ Բայց ինչպես հասանք այստեղ։ 2018-ի հեղափոխությունից հետո 2019-ին ապրիլ 24-յան առաջին ուղերձում Փաշինյանը նշել էր. ցեղասպանության ենթարկված ժողովուրդը ոչ միայն բնաջնջվել է ֆիզիկապես, այլև զրկվել է իր հայրենիքում ապրելու իրավունքից։ Պայքարելով արդարության վերականգնման համար մենք ձեռք կբերենք
անմահություն։ Ուստի մենք հետևողական ենք լինելու Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման գործում։ 2020-ի ապրիլի 24-ին ուղերձը տեսագրված էր։ Վերջին անգամ դիմեց նաև Արցախի եւ Սփյուռքի հայերին։ Ինչու մեկ դար անց չեն մարում մեր զգացմունքները, իսկ մեր սրտերում էլ ավելի վառ է այրվում հիշատակի ճրակը։ Պատասխանը պարզ է։ Անցել է մեկ դարից ավելի, սակայն չեն վերացված ցեղասպանության հետևանքները։ Առ այսօր Թուրքիան կատարվածի համար որևէ զղջում չի հայտնել, ներողություն չի հայցել։ Մեկ տարի անց 2021-ի ապրիլի 24-ին Արցախի վրա թուրք-ադրբեջանական հարձակումից հետո Փաշինյանն ուղիղ ձևակերպեց։ Ցեղասպանությունն իրագործվել է պանթյուրքիզմի գաղափարախոսության հետևանքով։ Սա նշանակում է, որ ուղերձի տեքստի հեղինակը հրաշալի գիտակցում է Արցախն ու հայերին թիրախավորելու իրական պատճառը։ Ովքեր էին այդ սարսափելի հանցագործությունների մեղավորները, ովքեր էին դրա պատասխանատուները։ Պատասխանը միանշանակ է։ Օսմանյան կայսրության երիտթուրքական կառավարությունը, թյուրքիզմի եւ պանթյուրքիզմի գաղափարախոսությամբ, որի առանցքային նպատակներից էր մոնոէթնիկ եւ ծավալապաշտական Թուրքիայի ստեղծումը։ Ղարաբաղյան երկրորդ պատերազմը, Արցախում հայ ժողովրդի բնաջնջմանն ուղղված ադրբեջանա-թուրքական ագրեսիան, Թուրքիայի ծավալապաշտական արտաքին քաղաքականությունը, Հայաստանի հանդեպ տարածքային նկրտումները, ցեղասպանական գաղափարախոսության վերածննդի վկայությունն են։ Այս ուղերձում Փաշինյանը նշում է նաև, թե երբեք հարցականի տակ չի դնի հայոց ցեղասպանության եղելությունը, չի դավաճանի անմեղ զոհերի հիշատակը եւ չի դառնա հայոց ցեղասպանության մեղսակից։ Ամիսներ անց Փաշինյանը սկսեց հարաբերությունների կարգավորման գործընթաց Էրդողանի հետ։ 2022-ի ապրիլի 24-ի ուղերձում դեռ հայտարարում էր. հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման օրակարգը պիտի ծառայի Հայաստանի անվտանգության երաշխիքների համակարգի ամրապնդմանը։ 2023-ի ապրիլի 24-ի ուղերձում Փաշինյանը հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման օրակարգի մասին չխոսեց։ Նախորդ ուղերձներում գործածած Օսմանյան Թուրքիա եզրի փոխարեն Օսմանյան կայսրություն եզրն էր։ Թուրքիա բառն ուղերձի տեքստում ընդհանրապես չկա։ Թուրքիայի ծավալապաշտական արտաքին քաղաքականության եւ ցեղասպանական պանթյուրքիզմի վերածննդի մասին խոսք չկա։ Մեկ տարի անց սկսում են նկատվել ցեղասպանության թուրքական ժխտողականության ամենահայտնի շեշտերը։ Մասշտաբային ողբերգությունը տեղի ունեցավ առաջին աշխարհամարտի տարիներին, Փաշինյանն առաջին անգամ որպես ցեղասպանության պատճառ նշեց աշխարհաքաղաքական խարդավանքները, խոսեց կորուսյալ հայրենիքի փնտրտուքը դադարեցնելու մասին։ Փաշինյանի ուղերձների ձևակերպումներն անգամ կարող են շատերին իրատեսական թվալ, բայց միայն նրանց, ովքեր ծանոթ չեն թուրքական ժխտողականությանը։ Եթե համառոտ սրանք այն ձևակերպումներն են, որոնք Թուրքիան է կիրառում հայոց ցեղասպանությունը ժխտելու, մեղքը հայերի վրա բարթելու համար, այսօրվա Թուրքիայի արյունոտ ձեռքերը լվանալու համար։ Ավելի պատկերավոր Tarihçilere bırakılması gereken konuların Հարցերի քաղաքական օգտագործումը, որոնցով պետք է զբաղվեն պատմաբանները եւ տարբեր լոբիների օգտագործումը չեն նպաստի ոչ թուրք-ամերիկյան, ոչ էլ Թուրքիա-Հայաստան հարաբերությունների կարգավորման ուղղված մեր ջանքերին։ Ermenistan'la sürdürdüğü normalleşme çalışmalarına katkı yapacak. Սա էրդողանական ժխտողականության գլխավոր թեզն է։ Հայոց ցեղասպանությունը թողնել պատմաբաններին։ Հիմա Փաշինյան։ Մենք հայոց ցեղասպանության պատմությանն էլ պետք է վերադառնանք, պետք է հասկանանք լավ ինչ է տեղի ունեցել եւ ինչու է տեղի ունեցել։ Հայոց ցեղասպանության պատմությունը վերանայելը, հարցը պատմաբաններին թողնելը այն է, ինչ թելադրում է Թուրքիան։ Փաշինյանի հայտարարությունը Թուրքիայում էրդողանական medyan իսկական տոնի էր վերածել։ Ermenistan Başbakanı Nikol Paşinyan sözde Ermeni soykırımı yalanının asılsız olduğunu adeta itiraf etti. Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդունեց, որ այսպես կոչված հայոց ցեղասպանությունը սուտ է, իր երկիրն ու Սփյուռքը շոկի ենթարկելով։ Փաշինյանը հունվարի 25-ին Ցյուրիխում հայերի հետ է հանդիպել եւ ասել, որ 1915 թվականի պատմությունը պետք է վերանայվի։ Հարցրել է, թե ինչու այդ հարցը չկար 1939 թվականին եւ հայտնվեց 1950-ին։ Paşinyan şimdi Türkiye ile ilişkilerin normalleşmesi için bu konunun araştırılması gerektiğine Թուրքիայի հետ հարաբերությունները կարգավորելու համար Փաշինյանը հիմա ուշադրություն է դարձնում այս թեման ուսումնասիրելու վրա։ Թուրքիայի դեմ Հայաստանի այս մեղադրանքներից հրաժարվելը կարող է նախադեպ դառնալ Ադրբեջանի համար։ Հարաբերությունների կարգավորման համար Բաքվի պահանջի սահմանադրությունը փոխելու ուղղությամբ կարող է քայլ արվել։ Ավելի վաղ Փաշինյանը ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը 86600 քառակուսի կիլոմետրով։
ասելով, որ Ղարաբաղն Ադրբեջան է։ Karabağ Azerbaycan'dır dedi. Bu gerçeğin tanınması Erivan yönetiminin Այս իրողությունը ճանաչել է եւ ընդունելը ցույց է տալիս, որ Ղարաբաղյան երկրորդ պատերազմից հետո Հայաստանի կառավարությունը հասկացել է, այլ ճանապարհ չունի։ Այս իրողությունների ընդունումը Փաշինյանի կողմից նաեւ հարված է ռևանշի մասին երազողներին։ olsa gerçeği kabullenmesi intikam hayali kuranlara da darbe indirecek. Այդ ուժերին ռազմական եւ քաղաքական աջակցություն տվող տարածաշրջանում նոր պատերազմ հրահրող Ֆրանսիան եւ մյուս երկրները այս ամենից դաս պիտի քաղեն։ Ադրբեջանի ստեղծած նոր իրողությունները պետք է ընդունեն ճիշտ Փաշինյանի նման։ Tıpkı Paşinyan gibi. Ermenistan Başbakanı Paşinyan sözde Ermeni soykırımı. Հայաստանի վարչապետ Փաշինյանն այսպես կոչված հայոց ցեղասպանության մասին ցնցող հայտարարություն է արել, ասել է, որ պատմությունը պետք է վերանայվի, հարցրել է, այդ ինչպես է պատահել, որ ցեղասպանությունը չկար եւ մեկ էլ 1950-ին մեջտեղ եկավ։ Ermenistan Başbakanı Paşinyan'ın açıklamaları var şimdi. Sözde Ermeni soykırımıyla ilgili Հայաստանի վարչապետ Փաշինյանի հայտարարությունները կան, այսպես կոչված հայոց ցեղասպանության մասին է խոսել, եւ նրա խոսքը քննարկումների թեմա է դարձել։ Իր երկրի դիմադիրները եւ Եվրոպայի հայ լոբիստներն են քննադատել նրա հայտարարությունները։ Ermeni soykırımının tarihini yeniden gözden geçirmemiz gerekiyor. Հայոց ցեղասպանության պատմությունը պետք է վերանայենք, պետք է հասկանանք ինչ է տեղի ունեցել եւ ինչու է տեղի ունեցել, եւ ինչպես ենք մենք դա անցալել, ում միջոցով ենք անցալել։ 1939 թվականին հայոց ցեղասպանության օրակարգ չի եղել։ Ինչպես է, որ 1950-ին հայոց ցեղասպանության օրակարգ հայտնվել է։ Bu nasıl oldu? Ermenistan Başbakanı Nikol Paşinyan'ın 1915'teki olaylarla ilgili yaptığı bu açıklamalar Ermenistan'da büyük tartışma yarattı. Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի 1915 թվականի մասին այս հայտարարությունները Հայաստանում մեծ քննարկումների առիթ են դարձել։ Հայաստանում եւ աշխարհում գործող քաղաքական շատ խմբեր արձագանքեցին նրան։ Türkiye ve Azerbaycan'ın argümanları olarak öne sürdü. Մեղադրելով, որ Փաշինյանի հայտարարությունները Թուրքիայի եւ Ադրբեջանի նույն պնդումներն են, որ այդ հայտարարությունները նաեւ նշանակում են Հայաստանի արտաքին քաղաքականության փոփոխություն։ Milliyet'in haberi bu sayın seyirciler. Milliyet gazetesinde yer alan bir haber. Ermenistan Başbakanı Paşinyan'ın 1915 olayları ile ilgili sözde Ermeni soykırımı tarihini yeniden incelemeli, nasıl ve kimin üzerinde? Ըստ Milliyet օրաթերթի Փաշինյանի հայտարարությունները, թե այսպես կոչված հայոց ցեղասպանության պատմությունը պետք է վերանայել, երկրում խնդիրներ են ստեղծել։ Ցյուրիխում հայ համայնքի ներկայացուցիչների հետ հանդիպմանն է Փաշինյանն ասել, որ հայոց ցեղասպանության պատմությունը նորից պետք է ուսումնասիրվի, որպեսզի հասկանան, թե ինչ է եղել եւ ինչու է եղել։ Ինչպես է, որ 1939-ին հայոց ցեղասպանության օրակարգ չկար։ Ինչպես է, որ 1950-ին հայոց ցեղասպանության օրակարգ մեջտեղ բերվեց։ 1939'da nasıl Ermeni soykırımı gündemi yoktu da 1950'de Ermeni soykırımı gündemi ortaya çıktı diye sordu. Paşinyan ayrıca bunları konuşmalıyız, tarihimizi ve kimliğimizi anlamalıyız ifadesini kullandı. Eski başbakanlardan vardı. Հայաստանի արտաքին գործերի նախկին նախարար Վարդան Օսկանյանը Փաշինյանի այս հայտարարությունները աններելի եւ դավաճանական է անվանել։ Դաշնակցությունը հայտարարել է, որ Փաշինյանն այս խոսքերով վիրավորել է զոհերի հիշատակը։ Եկեղեցին եւ Ռուսաստանի հայ համայնքը եւս քննադատել են Փաշինյանին։ Paşinyan'ın kafası yavaş yavaş yerine gelmeye başlıyor. Paşinyan böyle fotoğrafta da gördüğünüz gibi düşünmeye başlamış. Փաշինյանի խելքը կամաց-կամաց սկսել է տեղը գալ, ինչպես որ նկարի մեջ եք տեսնում։ Սկսել է մտածել։ Ասում է 1930-1940-ականներին այս հարցը չկար։ 1950-ին ինչպես մեջտեղ եկավ։ Մինչև 1950 թվական այս հարցը չկար ու 1950-ից հետո այսպես կոչված հայոց ցեղասպանության մասին ստերը սկսեցին տարածվել։ Փաշինյանը հարցնում է. «Ինչ է, ձեզ համար սա տարօրինակ չէ»։ Ermeni soykırımı falan diye sözde yalandan ortaya çıkıyor. Diyor bu diye size garip gelmiyor mu diyor Paşinyan. Bu diyor size garip gelmiyor mu ya? 35 տարի հետո ինչ եղավ, որ այս հայոց ցեղասպանության թեման մեջտեղ բերվեց։ Բայց հայերը այո դժգոհ են։ Փաշինյանին դավաճան են անվանում։ Իրականում Հրանտ Դինքն էլ այդպես խոսում։ Փաշինյանի արած հայտարարությունները տարիներ առաջ Ակոս թերթի խմբագիր Հրանտ Դինքն էր անում։ Yani aslında Hrant Dink de böyle konuşuyordu. Ազգայնական հայկական խմբերը պատրաստ չեն սա հասկանալ։ Թուրքական պատմագիտական ընկերակցության նախկին նախագահ Յուսուֆ Հալաչօղլուն կարևորում է Փաշինյանի հայտարարությունները, դրանք անվանելով Հարավային Կովկասում խաղաղության համար արված քայլ։ Türk Tarih Kurumu eski başkanı Yusuf Halaçoğlu da Yusuf Hoca da Paşinyan'ın açıklamasını değerlendirerek Kafkasya'da barış için atılmış bir adım. Գործը միայն Փաշինյանը չէ, որ անում է։ Հայոց ցեղասպանության զոհերի թիվը հանուն առ անուն Փաշինյանի թիմից Անդրանիկ Քոչարյանի այս հայտարարությունը Թուրքիայում ցնցություն է առաջացրել, որովհետև սա թուրքական ժողովականության մյուս կարևորագույն թեզն է։ Ամենակարևորը պետք է ունենալ
այդ 1.5 միլիոնի ազգանունները որտեղ, ոնց, ինչ պայմաններում։ Եվ Արարատ Միրզոյան, Հայաստանի արտաքին գործերի նախարարի հայտարարությունը, որի կարևորության ցուցիչն է հատկապես Վաշինգտոնում Թուրքիայի ջանքերը, որ Միացյալ Նահանգների նախագահը չարտաբերի ցեղասպանություն եզրը, այսուհետև Թուրքիան ջանքեր գործադրելու կարիք չունի։ Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման շուրջ ինչպես կարող եք ենթադրել նրանից, որ ես առաջնահերթությունները թվարկելիս առանձին դրան չանդրադարձա, դա մեր թիվ 1 առաջնահերթությունը չի։ Եվ Թուրքիայի արտգործնախարար Հական Ֆիդանի գոհունակությունը չթաքցնող պատասխան հայտարարությունը չուշացավ։ Başbakan Paşinyan'ın bu doğrultuda verdiği olumlu mesajları önemsiyoruz. Կարևորում ենք, որ վարչապետ Փաշինյանը այս ուղղությամբ դրական ուղերձներ է հղում։ Արձանագրում ենք, որ խաղաղության օգտին նրա ցուցաբերած դիրքորոշումը նպաստում է գործընթացի դրական առաջընթացին։ Շարունակում ենք մեր աջակցությունը երկկողմ առանց միջնորդների բանակցություններին։ Խաղաղության հաստատումը մեր տարածաշրջանի զարգացման համար աննախադեպ նոր հնարավորություններ կբերի։ Հայոց ցեղասպանության ուրացումը եւ հայոց ցեղասպանության ուրացման քաղաքականությունը նույն բանը չեն։ Նուրբ, բայց էական տարբերություններ կան։ Ըստ Օքսֆորդի համալսարանի մարդաբանական գիտությունների թեկնածու Հրակ Փափազյանի կառավարությունները կամ քաղաքական ուժերը կարող են ուրացմանը նպաստող, ուրացմանը տանող, ուրացմանը ծառայող քաղաքականություն վարել առանց հոգու խորքում կամ բացահայտ եւ ամբողջական անդառնալի կերպով ուրանալու կամ շղթելու ցեղասպանությունը։ Ավելին, ուղիղ հարցի պարագայում կարող են ճանաչումը վերահաստատող եւ ուրացումը բացառող խոսքեր ասել, սակայն իրենց ավելի լայն եւ պրոակտիվ քաղաքականությամբ ջուր լցնել այլոց ուրացման գործին։ Սա է փափուկ ուրացման քաղաքականությունը։ Չես ուրանում, քեզ ուրացման մեջ մեղադրողի առաջ պատրաստ հակափաստարկ ունես, բայց փաստացի նպաստում ես ուրացմանը։ Հայոց ցեղասպանության ուրացմանը։ Պատմական Հայաստան, իրական Հայաստան։ Հայոց ցեղասպանության մասին աղմկող հայերից Թուրքիայի համար առավել վտանգավոր են Մուշի եւ Սասունի մասին երգող, Արարատին նայող հայերը։ Եվ հենց սա է փորձում փոխել Փաշինյանը Հայաստանում։ Կորսված հայրենիքի համար ողբը դադարեցնելուց, եթե ձեր տրամաբանությամբ նայենք, ձեր տրամաբանությունը պիտի մեզ անընդհատ մղի ողբալ կորսված հայրենիքի համար, որովհետև մենք միշտ էլ կորսված հայրենիք ունենք։ Մենք եթե ձեր տրամաբանությամբ գնանք, 18 թվից առաջ էլ խոսում էին մարդիկ կորսված հայրենիքի մասին, դրանից առաջել, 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 հələ դրանից առաջել, դրանից առաջել։ Մինչև հայոց պատմության դասագիրքը փոխելը, պատմական Հայաստանը խնդրահարույց հայտարարելն ու իրական Հայաստանը եւ բարեկեցությունը գլխավոր թե սրճակելը։ Եվ Հայաստանի վարչապետը դեմ է Թուրքիայի Հանրապետության սահմաններում Թուրքիայի ներկա տարածքում գտնվող Արարատ լեռը որպես հայերին պատկանող խորհրդանիշ օգտագործելուն։ Ես խոսելով Արարատի եւ Արագածի մասին, ես խոսում եմ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք հանդիսացող տարածքի եւ ինքնիշխան տարածք չհանդիսացող տարածքի մասին։ Ու այս ամենը ներկայացվում էր Հայաստան հրավիրված թուրք լրագրողներին որպես Հայաստանի պաշտոնական դիրքորոշում։ Paşinyan gerçek Ermenistan ifadesini kullanıyor. Gerçek Ermenistan'la tarihi Ermenistan arasında bir ayrım yapıyor. Փաշինյանը իրական Հայաստան արտահայտությունն է գործածում իրական Հայաստանի եւ պատմական Հայաստանի միջև բաժանում է մտցնում։ Փետրվարի 19-ին իրական Հայաստանի գաղափարախոսության մասին մի ելույթ է ունեցել ու այսպես է սկսել. իրական Հայաստանը միջազգայնորեն ճանաչված 29743 քառակուսի կիլոմետր տարածքով Հայաստանի Հանրապետությունն է։ Այսինքն ասում է, մենք այս տարածաշրջանում եւ այս սահմանների մեջ ենք ապրում։ Çünkü tarihi Ermenistan diye bir konsept var tabii Ermenistan'da. Bu tarihi Ermenistan aslında Türkiye'nin topraklarını da kapsıyor. Ağrı Dağı'nı Որովհետև պատմական Հայաստանի կոնցեպտով պատմական Հայաստանը նաև իրականում Թուրքիայի հողերն է ներառում, նաև Ararat լեռը։ Şunu demeye getiriyor. Hatta Ağrı Dağı Ermeniler için çok özel bir anlam
taşıyor ve örneğin onların ulusal amblemleri arasında var. Արարատը հայերի համար շատ կարևոր իմաստ ունի եւ օրինակ նրանց պետական զինանշանի վրա է պատկերված։ Փաշինյանն ասում է, ընկերներ, Արարատը մեր սահմաններում չէ, մեր սահմաններում չեղած բանն այդքան չպետք է երկրպագենք։ Tapınmamalıyız demeye getiriyor. O paylaşımda da başka bir dağı koyuyor ki bakın bu da bizim topraklarımız. Այդ պատճառով է հրապարակում արել մեկ այլ սար ցույց տալով ու ասելով, տեսեք, սա է մեր սահմաններում։ Բոլորին չէին համոզել։ Նույն խմբով Հայաստան հրավիրված թուրք լրագրողներից մեկը Ծիծեռնակաբերդում դժգոհել էր, որ Հայոց ցեղասպանության զոհերի հուշահամալիրը նայում է այն տարածքներին, որտեղ իրագործվել է ցեղասպանությունը։ Arkamızda Ağrı Dağı var. Ağrı Dağı'nı buradan görmek mümkün. Մեր հետևում Արարատ լեռն է։ Արարատ լեռը այստեղից հնարավոր է տեսնել, բայց եթե հարցնեք որտեղ ենք մենք հիմա կանգնած, ապա ասեմ, որ այն 1915-ի դեպքերի հետ է կապված, որը Թուրքիան այսպես կոչված ցեղասպանություն է գնահատում։ Biz şu anda anıtın olduğu yerdeyiz. Yani anıtla Ağrı Dağı karşılıklı birbirini görüyorlardı. Եվ մենք հենց հիմա գտնվում ենք հուշահամալիրի ներսում։ Այսինքն կարելի ասել, որ հուշահամալիրն ու Արարատը դեմ դիմաց են։ Karşımıza çıkıyor. Peki bir tarafta Ağrı Dağı'na bakan anıt, Լավ, ինչպես ստեղծել վստահություն, երբ մի կողմից այս հուշահամալիրն է, Արարատին նայող, մյուս կողմից Մեծ Հայաստանի քարտեզը, որը կարելի է տեսնել երկրի շատ վայրերում։ Սա մատնում է թուրքերի գլխավոր վախը։ Պետություն են ստեղծել այն տարածքների վրա, որոնց տերերը դեռ նայում են այդ տարածքներին։ Հետևաբար, պետք է հնարավորություն տալ, որ հայերը խաղաղության մեջ ապրեն, տնտեսություն զարգացնեն, հարստանան, թե Զանգեզուրի միջանցք կոչվածով Հայաստանին խոստումներ տալ եւ պատար անել Հայաստանի տարածքը։ Սյունիքից մինչեւ Երևան ու Սևան կոչել պատմական ադրբեջանական հող, լցնել ադրբեջանցիներով ու մի քանի տասնամյակ անց կցել թուրքական նախագիծ Ադրբեջանին։ Ու այս ամենը խաղաղության օրակարգով, խաղաղության դարաշրջանում, որը Փաշինյանը քարոզում է Հայաստանի քաղաքացիներին, երբ Թուրքիա մեկնած Փաշինյանի արտգործնախարարը թուրքական հեռուստաալիքներին տված հարցազրույցում Փաշինյանի իշխանությունը Հայաստանում շարունակելու համար Թուրքիայի օգնությունն է խնդրում։ Սա վերլուծություն, վերլուծաբանների ու քաղաքագետների պնդում չէ, սա Միրզոյանի հարցազրույցից մի hատված է։ Parlamentoda da çoğunluğumuz var. Ancak zaman geçtikçe ve hükümetimiz normalleşme sürecinde somut sonuçlar elde edemezse Մենք մեծամասնություն ունենք խորհրդարանում, սակայն քանի որ ժամանակը անցնում է եւ մեր կառավարությունը չի կարողանում կոնկրետ արդյունքներ հասնել կարգավորման գործընթացում, նույնիսկ նրանք, ովքեր հավատում են խաղաղության օրակարգին, կարող են հարցնել. լավ, խաղաղության օրակարգը լավ է հնչում, բայց միայնակ խաղաղություն չես կարող կառուցել։ Հարևանները կարծես չեն կիսում խաղաղ եւ բարգավաճ տարածաշրջանի նույն տեսլականը։ o zaman bu da şu anlama geliyor. Benim için senin barış gündemini desteklemek, yarın da bunu sürdürmek mantıksız geliyor. Bunu söylüyorum çünkü desteğimiz var ama dünyadaki hiçbir şey sınırsız değil. Elbette işler değişebilir. Սա նշանակում է անտրամաբանական է, որ ես պաշտպանեմ ձեր խաղաղության օրակարգը եւ շարունակեմ դա անել վաղը։ Ես սա ասում եմ, որովհետեւ մենք աջակցություն ունենք, բայց աշխարհում ոչինչ անսահմանափակ չէ։ Իհարկե, ամեն ինչ կարող է փոխվել, բայց պարզ է նաեւ, որ եթե նորմալացման գործընթացի արդյունքում հասնենք, օրինակ, խաղաղության համաձայնագիր ստորագրվի, տրանսպորտային ենթակառուցվածքը բացվի, առևտուր սկսվի, մարդիկ նորից սկսեն շփվել, եթե լուծվեն հումանիտար հարցերը, դա բնական եւ բնականon կդարձնի հարաբերությունները։ Bence şu anda böyle bir fırsat penceresi var. Կարծում եմ, որ այս պահին նման հնարավորության պատուհան կա։ Անցյալի համեմատ այս հնարավորության համար ավելի շատ հանրային աջակցություն կա։ Այդ իսկ պատճառով մեր առաջ ընտրության հնարավորություն կա։ Արդյոք մենք կենտրոնանում ենք խոչընդոտների վրա, պատմության եւ անցյալի վրա, թե կենտրոնանալու ենք այսօրվա վրա եւ կառուցելու ենք ավելի լավ ապագա։ Մենք պետք է այս որոշումը կայացնենք միասին։ Սա նշանակում է, որ հայոց ցեղասպանության հարցում զիջումից մինչև Արարատի, հայոց պատմության եւ հայկական ինքնության ընկալումը փոխելու փորձ Փաշինյանը ի պատասխան Թուրքիայից ստանում է ոչինչ։ Հայաստան-Թուրքիա սահմանը փակ է եւ դեռ ստիպված են հայտարարել, եթե Թուրքիայի եղբայր Բաքուն չկատարեն պայմանավորվածությունները, Հայաստանի քաղաքացիները խաղաղության օրակարգի տրամաբանության վերաբերյալ հարցեր կտան։ Գուցե արդեն այդ հարցերի ժամանակն է։ Կարևոր է, որ այդ հարցերը չուշանան։
Իրական Թուրքիա նախագծի ապրիլ 24-յան այս թողարկման երկրորդ հատվածում առաջարկում ենք ամենամանիպուլացվող, ինչու իրագործվեց Հայոց ցեղասպանությունը հարցի պատասխանը։ Ցեղասպանագետներից, պատմաբաններից, դիվանագետներից, որոնք Հայաստանի ներքաղաքական բախումների, նախկինների եւ ներկաների հետ որևէ առնչություն չունեն։ Ամերիկացի, ավստրիացի, թուրք, հույն, քուրդ, նրանցից որևէ մեկը ծագումով հայ չէ, բայց նրանք տասնամյակների գիտական աշխատանք ունեն Հայոց ցեղասպանության պատճառների եւ պատասխանատուների մասին։ Քննարկումներ կան եւ հայկական կողմում, եւ թուրքական ու հատկապես քաղաքական մակարդակում, թե ինչու տեղի ունեցավ հայոց ցեղասպանությունը։ Ձեր կարծիքով, ինչու թուրքերն իրագործեցին հայերի ցեղասպանությունը։ So, big question, the biggest question. It happens in a number of intersecting contexts, one of which is the decline and final collapse of the Ottoman Empire around the First World War. Մեծ հարց է, ամենամեծ հարցը։ Ցեղասպանությունը տեղի ունեցավ մի քանի հատվող զարգացումների համատեքստում, որոնցից մեկն Օսմանյան կայսրության անկումն է, վերջնական փլուզումը առաջին համաշխարհային պատերազմի ֆոնին։ Առաջին համաշխարհային պատերազմին նախորդող սենունդների այդքան շատ օսմանյան տարածքների կորուստով օսմանյան էլիտայի գործողություններով։ Նկատի ունեմ երիթուրքերին, որոնք կենտրոնացած էին օսմանյան կայսրության մնացած տարածքները, հատկապես այն տարածքները, որտեղ հայերն էին, օսմանյան վերահսկողության տակ պահելու համար, որպես կայսրության կենտրոնական տարածքներ։ And the ideologies that come with the decline of the Ottoman Empire, how to save what's left of the empire, an increasingly anti-Christian ideology. Կայսրության անկման եւ կայսրությունից մնացածը փրկելու հիմքով առաջ մղվեց գաղափարախոսություն, որն ավելի ու ավելի հակաքրիստոնեական էր։ Մասամբ այն պատճառով, որ շատ քրիստոնյա ժողովուրդներ 19-րդ դարի վերջին եւ 20-րդ դարի սկզբին հեռանում էին Օսմանյան կայսրությունից։ Խոսելով ավելի պարզ, կարծում եմ, որ այդ գաղափարախոսությունը կարող ենք անվանել իսլամական թուրքական ազգայնականություն, որը կրում էին երիթուրքերի ամենառադիկալ անդամները։ During the Balkan Wars of 1912 to 1913, the Ottoman Empire loses more territory in Europe and bringing to the fore within the empire the most radical, let's call them ethno-nationalists within the late Ottoman elite. Ամենառադիկալ անդամներ ասելով նկատի ունեմ նրանց, ովքեր հայտնվեցին Օսմանյան քաղաքականության առաջնագծում 1912-13 թվականների Բալկանյան պատերազմի ժամանակ, տարածքային կորուստների ֆոնին։ Կայսրության ներսում Օսմանյան էլիտայի առաջին պլանում հայտնվեցին ազգայնականները, մարդիկ, որոնք ունեին սկզբունքորեն հակաքրիստոնեական օրակարգ եւ կասկածամտորեն էին վերաբերվում իրենց տարածքում եւ հատկապես հայերով բնակեցված շրջաններում քրիստոնյաների նկատմամբ։ Հայերը հայտնվեցին հատկապես խոցելի վիճակում։ Սա ինչու տեղի ունեցավ հայոց ցեղասպանությունը հարցի պատասխանի ու պատմության այն հատվածն է, որն անգամ դեռ չի ներառում հայերին։ Ի սկզբանե հայերը չկային պատճառների թվում։ 19-րդ դարի մեծ մասում խոսքը գնում է Օսմանյան կայսրության անկման, Բալկաններում քրիստոնեական տարածքների կորստի եւ Կովկասում տարածքների կորստի մասին։ So much of the prehistory of the Armenian genocide doesn't in a way really directly involve the Armenians at all. It's about the crisis of the Ottoman state. Where Armenians come into it more is partly simply by the fact that they are one of the last really significant Christian minorities left in the Ottoman Empire by the First World War, and their territory is once again a territory which is strategically significant to the Ottoman Empire, also in proximity to the Russian Empire. Այնտեղ էլ պայմանավորված ռուսական կայսրության առաջխաղացմամբ։ Հայաստանը բաժանված էր երկու մասի՝ ռուսական եւ օսմանյան կայսրությունների միջև, ռազմավարական կարևոր սահմանի երկու կողմերում։ Այնպես որ երբ խոսում ենք պատճառների մասին, պետք է ասել, որ հայոց ցեղասպանության նախապատմության մեծ մասը իրականում ուղղակիորեն չի առնչվում հայերին։ Առնչվում է օսմանյան պետության ճգնաժամին։ Այստեղ հայերը այնքանով են նշվում, որ կայսրության տարածքում մնացած վերջին քիչ թե շատ մեծ քրիստոնյա համայնքն էին, եւ նրանց տարածքները ռազմավարական նշանակություն ունեին եւ օսմանյան, եւ ռուսական կայսրության համար։ Գումարած փաստը, որ օսմանյան վերնախավն այդ ժամանակ բացարձակապես հակաքրիստոնեական եւ հակահայկական էր։ Ոմանք կարծում են, որ հայերին ցեղասպանելու որոշումը կայացվել է առաջին համաշխարհային պատերազմից առաջ։ Ես դրան չեմ հավատում։ Նկատի ունեմ, որ ցեղասպանությունն ակնհայտորեն տեղի է ունեցել, բայց ես կարծում եմ, որ ցեղասպանության քաղաքականությունը զարգացել է պատերազմի առաջին մի քանի ամիսների ընթացքում 1913
14 թվականի վերջից մինչև 15 թվականի գարուն։ Դա աստիճանաբար զարգացող քաղաքականություն էր, հիմնված ռադիկալիզմի եւ իսկապես սուր, ուժեղ հակահայկական տրամադրությունների վրա, բայց որն ավելի արմատական դարձավ հենց պատերազմի ընթացքում Օսմանյան ռազմական անհաջողությունների ֆոնին։ Եվ այնուամենայնիվ մինչև 1915 թվականի մայիսի վերջը կամ մինչև 1915 թվականի գարնան վերջը ակնհայտորեն կար ցեղասպանության բացահայտ քաղաքականություն։ Սկսեցին հայերից, նրանք այս ցեղասպանական սխեմայի կենտրոնական զոհն էին։ There's clearly an outright policy of genocide, whose idea is to remove, I think, to begin with the Armenians, and they're the central victims of this genocidal scheme, to remove populations that the Ottoman Empire sees as constituting potential rival claimants to the land in future. Նպատակն էր ազատվել այն բնակչությունից, որին Օսմանյան կայսրությունը համարում էր պոտենցիալ մրցակից այդ տարածքներում ապագայում վերահսկողություն հաստատելու համար։ Ցեղասպանությունն իրագործեցին զանգվածային սպանություններով, զանգվածային գաղթով դեպի Սիրիայի եւ Իրաքի անապատներ, մահացու վայրեր, սպանելով մարդկանց իրենց տներում կամ ճանապարհին, խլելով նրանց ունեցվածքը եւ երաշխավորելով, որ նրանք երբեք չեն կարող վերադառնալ։ Ցեղասպանությունը միջոց էր այդ հողերը, այդ տարածքները Օսմանյան կայսրության, ապա Թուրքիայի հանրապետության վերահսկողության տակ պահելու համար։ And genocide is the instrument to in a way secure these lands for the Ottoman Empire, which of course then becomes the Republic of Turkey. Şimdi soykırıma uğratılmış bir halktan söz ediyoruz. Bugüne kadar özür dilenmiş değil. Bugün olsa yine aynısını yaparız düşüncesi toplumun tamamında egemen. Այսքանից հետո պետք է ասել, որ Հայաստանի եւ հայերի մասին խոսելիս ցեղասպանության ենթարկված ժողովրդի մասին ենք խոսում, որից մինչև այսօր ներողություն չեն խնդրել։ Ավելին, չափազանցություն չի լինի ասել, որ այսօր էլ նույն բանը կանեինք գաղափարը, գերիշխում է գրեթե ամբողջ թուրք հասարակության շրջանում։ Վերջին մի քանի ամիսներին պատմաբանների, ցեղասպանագետների հետ հարցազրույցների ընթացքում հնչել են կարծիքներ, որ եթե Թուրքիան ուղղակի ճանաչի հայոց ցեղասպանությունը, ապա այդպես աղմուկը, մեղադրանքները ավելի շուտ եւ արագ կդադարեն։ Ինչու Թուրքիան չի կարող ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Ինչու է Թուրքիան շարունակում ժխտել։ Որոնք են այս մեկ դարից ավելի ձգվող ժխտողականության պատճառները։ Why Turkey can't just recognize the genocide? Which are the reasons for Turkey for this continuing denial? Yeah, it's an important issue, but also it's a really huge topic to discuss. We have, first of all, we have historical reasons or historical motivations behind this overarching, constant, unwavering denial of Armenian genocide on the Turkish side. Այո, դա կարևոր խնդիր է, բայց նաև իսկապես քննարկման հսկայական թեմա է։ Մենք առաջին հերթին ունենք պատմական պատճառներ, պատմական դրդապատճառներ ու շարժառիթներ թուրքական կողմից հայոց ցեղասպանության այս համապարփակ, մշտական, անսասան ժխտման հիմքում։ On the Turkish national identity as was based on the absence of the others. Absence of these others refer to Armenians, Greeks. Առաջին հերթին այդ ժխտումը կապ ունի թուրքական ազգային ինքնության հետ։ Երբ վերադառնանք պատմությանը եւ նայենք Թուրքիայի հանրապետության հիմնադրման արմատներին, կտեսնենք, որ այն հիմնված էր թուրքական ազգային ինքնության վրա, հիմնված էր մյուսների բացակայության վրա։ Մյուսներ ասելով նկատի ունեմ հայերին, հույներին, օսմանցի ասորիներին, քրդերին, Օսմանյան կայսրության մյուս ոչ մուսուլման կամ ոչ թուրք մուսուլման համայնքներին։ Սա առաջին պատճառն էր։ Another reason has to do with the rank and file of the new republic. The founding fathers, we don't have only one founding father, so he was the father, but there were other founding fathers, and most of these founding figures play a pivotal role in the destruction and the destruction of Armenians, plunder and liquidation of their properties. Մյուս պատճառը իհարկե ուղիղ առնչություն ունի Օսմանյան կայսրության փլուզումից հետո Թուրքիայի հանրապետության հիմնադիրների հետ։ Հիմնադիր հայրեր, մենք միայն մեկ հիմնադիր հայր չունենք։ Աթաթուրքը եղել է հիմնադիր հայրը, բայց եղել են այլ հիմնադիր հայրեր եւս։ Եվ այս հիմնադիր գործիչների մեծ մասն առանցքային դեր է ունեցել հայերի ոչնչացման, հայերին թալանելու եւ նրանց ունեցվածքը լիկվիդացնելու գործում։ Այս ֆիգուրներին ներում շնորհվեց Թուրքիայի նոր հանրապետության առաջնորդի կողմից, եւ նրանք բարձրացան պետական բյուրոկրատիայի բարձրագույն աստիճաններին, դարձան քաղաքական գործիչներ։ Նրանց անուններով Թուրքիայում, այլ երկրներում փողոցներ են կոչվել։ Փաստորեն Թուրքիայի հանրապետությունն իր գիրկն ընդունեց նրանց, ընդունեց որպես հիմնադիր հայրեր եւ մինչեւ այսօր պատվում է նրանց։ Honor them. And
Another factor, of course, pertains to ups and downs in Turkish democracy. Մեկ այլ գործոն, որն անշուշտ առնչվում է Թուրքիայում ժողովրդավարության վերելքներին եւ վայրեջքներին։ Թուրքիան 4-5 ռազմական հեղաշրջման միջով է անցել եւ ժողովրդավարությունը Թուրքիայում մեծ փոխակերպումների է ենթարկվել, դրական եւ բացասական առումներով։ Հետո 2000 թվականի սկզբին, երբ Էրդողանի արդարություն եւ զարգացում կուսակցությունը եկավ իշխանության, Թուրքիայի հակվածությունը դեպի Եվրամիությանը լիարժեք անդամակցություն դրսևորվեց առավել ակտիվ կերպով։ Բայց ամեն ինչ փոխվեց, երբ արդարություն եւ զարգացում կուսակցությունը դաշին կնքեց ազգայնական շարժում կուսակցության հետ, տապալեց քրդերի հետ բանակցային գործընթացը։ Իսկ հետո խորհրդարանում մեծամասնություն հաստատելու համար Էրդողանը շարունակեց դաշինքը ազգայնական շարժում կուսակցության հետ եւ դարձավ ավելի ազգայնական, հեռացավ դեպի Եվրամիություն կողմնորոշումից։ Դա ուղիղ ազդեցություն ունեցավ Թուրքիայում ժողովրդավարության զարգացման վրա, ուղիղ ազդեցություն ունեցավ նաեւ քրդական հարցի հնարավոր լուծման վրա եւ ցեղասպանության ճանաչման հնարավոր քննարկման կամ անցյալում Թուրքիայի գործած ապօրինությունների հետ հաշվի նստելու վրա։ That also had a direct impact on the development of democracy, improving of democracy in Turkey, and it had a direct impact also on the possible resolution of the Kurdish question and the possible discussion of the recognition of Armenian genocide or coming to terms with the wrongdoings of Turkey in the past. So that was another reason that the Turkey's face is like, getting away from the Europe. Սա նաև պատճառներից մեկն է, թե ինչու Թուրքիան հետ քայլ արեց Եվրամիությունից, որովհետև անդամակցության գործընթացը նշանակում էր, որ արտաքին ճնշմամբ ստեղծվում էր ներքին դինամիկա Թուրքիայի ներսում։ In my opinion, we usually ascribe or attribute denialism to the Turkish state, but this denialism, this long-lasting denialism, does not only come from the state side. It also it's being nourished, it's being fed and strengthened and reinforced by the different sections of society. Բայց ամենակարևորը իմ կարծիքով մենք սովորաբար ժխտողականությունը վերագրում ենք թուրքական պետությանը, բայց ժխտողականությունը, տևական ժխտողականությունը միայն պետությունից չի գալի։ Այն սնվում է, ամրապնդվում է հասարակության տարբեր շերտերի կողմից։ Թուրք հասարակությունը իր տարբեր խավերով, տարբեր շերտերով ոչ միայն կողմ չէ ցեղասպանության ճանաչմանը, այլև ավելին, դեմ է անգամ այս խնդրի մասին խոսելուն, ինչ պատահեց հայերին անցյալում հարցի մասին խոսելուն։ Stepping the empire in the back, taking side with the Russians, all these ahistorical, inaccurate kind of historiography or storytelling or history narrative is still predominant, not only in the state at the state level, but also in the minds and hearts of Turkish people. Նրանք հակված են ամբողջ մեղքը բարթել Օսմանյան կայսրության հայերի վրա, նրանց բնութագրել որպես 5-րդ շարասյուն, մեղադրել կայսրության թիկունքում քայլանելու, ռուսների կողմը բռնելու մեջ։ Այս բոլոր պատմության հետ առնչություն չունեցող, ճշգրիտ պատմագրության հետ առնչություն չունեցող նարատիվները դեռ գերակշռում են։ Ոչ միայն պետական մակարդակում, այլև թուրքական հասարակության մտքում եւ սրտում։ Պետությունն ու հասարակությունն այս առումով միավորված են եւ մեկ ձայն ունեն այս հարցում։ Բայց իհարկե կան այլ համայնքներ կամ որոշ խավեր, ինչպիսիք են լիբերալները, դեմոկրատները, ձախերը, ձախ լիբերալները եւ իրավապաշտպանները։ Նրանք իհարկե կողմ են ճանաչմանը, ազատորեն խոսում են ցեղասպանության մասին, գրում են դրա մասին, մեծ ջանքեր են գործադրում, որպեսզի թուրքական պետությանն ու հասարակությանը լրատվամիջոցներին ստիպեն խոսել այս հարցի մասին, ստիպեն հաշվի նստել անցյալի հետ, բայց իհարկե նրանք դեռ հասարակության լուսանցքում են։ In the margin of the society. Սա Թուրքիայի նախապայմաններից մեկն է, որ Հայաստանը լրի ցեղասպանության մասին, եւ Հայաստանի արտաքին գործերի նախարարը շաբաթներ առաջ հայտարարեց, որ ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթացը Հայաստանի արտաքին քաղաքականության առաջնահերթությունների մեջ չէ։ Of the Armenian Foreign Ministry's policy. That is wrong, according to my personal opinion. You should put it. Look. Սա սխալ է, իմ կարծիքով սխալ է։ Դուք պետք է բարձրացնեք այդ հարցը, երբ Թուրքերի հետ քննարկում եք հարաբերությունները։ Ես սա նաև Հունաստանի կառավարությանն եմ ասում, որը նույնպես հայտարարում է, որ ոչինչ չի ուզում Թուրքիայից։ Սխալ է, դա սխալ է։ Երբ Թուրքերի հետ քննարկում եք հարաբերությունները, պետք է ներկայանաք ձեր պահանջների առավելագույնով, որպեսզի հետ քայլի տեղ ունենաք։ Եթե գնում եք Թուրքերի հետ բանակցությունների, հայտարարելով, թե ոչինչ չեք ուզում, you go back by giving something that you have.
Վերադառնալու եք ինչ որ բան նրանց տված։ Սա է Թուրքիայի քաղաքականությունը բոլորի հետ եւ բոլոր ուղղություններով։ Նրանք պահանջում են առավելագույնը եւ որպես արդյունք ստանում են ինչ որ բան։ Եթե դուք ոչինչ չպահանջեք, ձեր ունեցածի մի մասը ձեր ինքնիշխանության մի մասն եք տալու թուրքերին, համաձայնության հասնելու համար։ We have a normalization process between Pashinyan and Erdogan. But obviously we have precondition. Փաշինյանի եւ Էրդողանի միջև կարգավորման գործընթաց կա, բայց ակնհայտորեն Հայաստանի առաջ դրված են թուրքական նախապայմանները։ Դրանցից գլխավորը փակել հայոց ցեղասպանության էջը, չաղմկել, չմեղադրել թուրքերին ցեղասպանություն գործելու մեջ։ Հայերը պետք է վճարեն այս գինը եւ լռեն հանուն Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման։ On the Armenian genocide for denormalization with Turkey. Absolutely not. Because it is a very cheap price for Turkey. Բացարձակապես ոչ, քանի որ դա շատ էժան գին է Թուրքիայի համար։ Տեսեք, ես քրիստոնյա եմ եւ քրիստոնեայության մեջ ներելը եւ հաշտվելը կարեւոր են։ Միայն եթե գնում ես խոստովանության, եթե ընդունում ես ապաշխարությունը, եթե հոգում ես փոխհատուցման եւ հետևանքների մասին։ You can't forgive a murderer who tells you he never killed your dear one. Դուք չեք կարող ներել մարդասպանին, որը ասում է երբեք չի սպանել ձեր սիրելիին, ձեր հարազատին։ Թուրքիան պետք է ներում եւ հաշտություն ստանա միայն երբ կընդունի ու կխոստովանի իր հանցագործությունները, երբ կփոխհատուցի Հայաստանին ու ամեն ինչ կորցրած հայ ժողովրդին։ Միայն այդ քայլից հետո կարելի կլինի խոսել հարաբերությունների կարգավորման մասին։ Ձեզ շատ էժան մի վաճառեք։ Սա է իմ խորհուրդը Հայաստանի ժողովրդին եւ Հայաստանի իշխանությանը։ Then you can talk about reconciliation, but don't sell yourself too cheap. This is my advice to the people and the government of Armenia. Mr. Heseman, what will happen to Armenia? Պարոն Հեսեման, ինչ կարող է պատահել Հայաստանին, եթե Հայաստանի իշխանությունները որոշեն այնուամենայնիվ վաճառվել էժան գնով։ Ինչ ռիսկեր կարող են ստեղծվել Հայաստանի եւ հայերի համար։ We open for Armenia and the Armenians. It's always risky to present yourself as very, very weak. Միշտ ռիսկային է, երբ ինքդ քեզ շատ թույլ ես ներկայացնում, որովհետև եթե թույլ ես ներկայանում, նոր պահանջ կլինի, հետո եւս մեկը, ապա էլի մեկը։ And today you lose Artsakh, and tomorrow we want to have a corridor, and the day after tomorrow you lose the rest. Այսօր կորցնում ես Արցախը, վաղը Միջանցքը, մյուս օրը մնացած Հայաստանը։ Գերմանիայում մենք մի խոսք ունենք. եթե հանցագործին մեկ մատը 10, նա կվերցնի մյուս մատները եւս, ապա ամբողջ ձեռքը, հետո մյուս ձեռքը եւս, ու վերջում ամբողջ մարմինդ։ Ուստի ես իսկապես խորհուրդ կտամ ձեր կառավարությանը, չափազանց առատաձեռն մի եղեք թուրքական կողմի հետ, եւ թույլ մի տվեք, որ էժան գին վճարեն։ Նրանք հայ ժողովրդի եւ պատմության առաջ պարտք ունեն։ Նրանց պապերն են իրագործել մեծագույն անարդարությունը ձեր ժողովրդի, ձեր 1.5 միլիոն ժողովրդի նկատմամբ։ Այնքան էլ շատ ժամանակ չի անցել։ Նրանք, ովքեր ցեղասպանվեցին, ձեր մոտ ազգականներն էին, ձեր պապերը, ձեր տատերը, ձեր մեծ հորեղբայրներն ու մորաքույրներն էին։ Ermenistan, Ermeniler bizi nasıl bir Türkiye karşı karşıdayız? Հայաստանը ինչպիսի Թուրքիայի առաջ է կանգնած արդյունքում, հաշվի առնելով ձեր նշածը, ուժեղ, հզոր Թուրքիա է, թե այսքան խնդիրներ ունեցող Թուրքիա։ Türkiye zor durumda. Ekonomik olarak, siyasi olarak da zor durumda. Թուրքիան ծանր վիճակում է, տնտեսական, քաղաքական առումներով։ Այդ վիճակից դուրս գալու համար փորձում են աչքն ուրիշ տեղ թեքել։ Başka yere çevirmek istiyor. İşte bu en zayıf güç burada Ermenistan. Եվ այս պարագայում ամենախոցելի վիճակում Հայաստանն է։ Այդպես է եղել նաև պատմության ընթացքում։ Նորից ուզում եմ 1920-ականների մեջլիսում հնչած հայտարարությունները մեջբերելով բացատրել կարծիքս։ Մեջլիսի падգամավորներից İsmail Sufin է հայտարարել. Ermenistan'ı bugünkü bulunduğu yerde bırakmak bizim için bir vecibedir, görevdir diyor. Մեր պարտքն է Հայաստանը պահել ներկա վիճակում։ Պետք է թույլ չտանք, որ Հայաստանը մեծանա։ Դա կնշանակի պարարտանյութ լցնել փշի թփի տակ, որը դեռ նոր է ծլում։ Bu görüş halen devam ediyor. Այս մոտեցումը շարունակվում է մինչև այսօր։ Հայաստանի հետ սահմանը փակելը, Հայաստանին դեպի ծով ելքից զրկելը, Հայաստանը փոքր եւ թույլ պահելու, ծանր վիճակում պահելու քաղաքականության մի մասն է։ İlgili politikaların bir parçası. Should we pay or shouldn't we pay that much attention to historical Armenia, to Armenia's history? Can a tree live without roots? No nation can live without history.
Կարող է ծառն ապրել առանց արմատների։ Ոչ մի ժողովուրդ չի կարող ապրել առանց իր պատմության։ Եվ պատմությունն այդքան կարևոր է, որովհետև սովորեցնում է չկրկնել սխալները։ Անտեսել, չկարևորել պատմությունը նշանակում է անտեսել եւ չկարևորել մեր ժառանգությունը, մերով լինելը։ Այնպես որ այդ ձևակերպումները, որը դուք նշեցիք, ներողություն եմ խնդրում իհարկե այսպես ասելու համար, բայց ամենահիմար արտահայտություններն են, որ ես երբևէ լսել եմ։ Այդ մտածելակերպը նշանակում է ծառից պահանջել, որ ապրի առանց արմատների։ Այն ժողովուրդը, որը մոռանում է իր պատմությունը, անտեսում է իր պատմությունը, հավատում է միայն ապագայի երազանքներին, կմեռնի ու կվերանա, ինչպես ծառն առանց իր արմատների։ Is ignoring its history, only believes in the dreams of the future, without any roots, will die and disappear, like a tree without roots. Դուք դիտում եք իրական Թուրքիա նախագիծը, շնորհակալություն ուշադրության համար։